Աշխարում շատ քաղաքներ կան, դրանցից յուրաքանչյուրն ունի իր օրը։ Առանձնացնենք Վանաձորի օրը, հոկտեմբերի 1-ին, նշենք այդ տոնը Ֆորտունայի հետ։ Մեր տոնական եթերում Լոռու մարզի պետական, մշակութային և հոգևոր այրերն են Վանաձորին և վանաձորցիներին ուղղված իրենց ջերմ ողջույններով, անկեղծ բարեմաղթանքներով և լոռեցուն բնորոշ միամիտ հումորով։ Չլսված և չտեսնված բան է, քաղաքի օրը Ֆորտունայի տոնական եթերում Լոռու մարզ պետ Արթուրն Ալբանդյանը պատմում է։ Մի լոռեցի իրենց գյուղում ձիով անցնում է փողոցով, եկել հարևաններից մեկը, նրան է միանում քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Երկու բազմերցիներ որոշում են, որ իրենք պետք է կշլաղեցի դառնան, և կշլաղեցի դառնալու համար Փամբակ գետը իր ամենաբարար ժամանակ պետք է։ Մեր տոնական եթերում դիտեք նաև դուրեր լրատվականի հատուկ թողարկումները, որոնց ընթացքում կլուսաբանվեն քաղաքի օրվա նվիրված միջոցառումները, իսկ վերջում տոնական համերգ և ճոխ հրավառություն։ Եվ այս ամենը ընդամենը մեկ օր և մեկ անգամ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության տոնական եթերում։ Ֆորտունա, քայլենք հաջողության համընթաց։